Սիրելի եղբայրներ, քույրեր, խաղաղություն ձեզ, տիրոշ խաղաղություն տիրեց ձեր բոլորի ներքնաշխարհը զգաստանալու։ Այսօր տիրոջից հայտնություն ունեմ զգաստության համար զգաստանալու աստվածապաշտության մեջ։ Մի կործրե ձեր հավասարակշռությունը Աստծո վրա եղած հավատալուց։ Այդ հավատքը ուղված է Աստծո վրա, ոչ թե տեսանելիների, հապա անտեսանելիների։ Դրա համար շատ կարևոր է, սիրելիներ, հասկանալ, ինչ է հավատքը։ Հավատքը դա հուսացած բաների հաստատությունն է և չերևացած բաների ապացույցը։ Ես սա ավելի մատչելի ձևով եմ ուզում ասել։ Հավատքը ինչի վրա որ հույս ես տնում, հաստատում է, ինչ որ չես տեսնում տեսանելի աչքերով, ապացույցում է անտեսանելին, դա է հավատքը։ Առանց այսպիսի հավատքի անհնար է Աստծոն հաջելի լինել։ Այս հավատքը Քրիստոս առակյալին սովորեցրեց և առակյալի պատգամով հասավ մեզի յուրականչուր աբաշխարողներից, որպեսզի այդ հավատքը ձևավորվի մարդուն ներքնաշխարհը Սուրբ Հոգու միջոցով։ Եվ մենք զգաստանանք հավատքի մեջ և հավատանք անկեղծ Աստծո գողությանը և նրա սիրոն և իրեն որդուն, որ ուղարկեց աշխարհ մարդկությանը մեղքից փրկելու համար։ Եբրայեցիս 11 առաջի 2-րդ և 6-րդ խոսք։ Այսօրվա վիճակում դատարկ հավատացողները շատ են, քան թե ինչ մենք պատկերացնում ենք։ Շատերը հասկանում են հավատացյալներից, որ նրանք, ովքեր տիրոջ անունն են կանչում, նրանք փրկված են կամ նրանք հավատում են։ Դա խապկանք է։ Տիրոջ անունը կանչել, ես դրա մեջ կանդրադառնամ մեզի կլինի ապացույց ավետարանի խոսքից։ Մեր պատկերացումները, սիրելիներ, մեզի խանգարում են, իսկ գործնական հավատացողները քիչ են և սագավ են, որոնք գործնական են հավատում, ոչ թե խոսքով, հավատգործով ու ճշմարտությունով։ Մատթեոս ավետարան 20:16-ում այսպես է ասում Հիսուս Քրիստոսը. «Կանչվածները շատ են, բայց ընդրվածները քիչ»։ Մենք ճանկ ենք, որ հանգիստը մնենք։ Քիչ կնշանակի սագավ, չնչին։ Սիրելիներ, մեր հավատքը պետք է ուղվի Աստծո վրա, և ոչ թե մենք ենք հասնելու, հապա Սուրբ Հոգին է հասցնելու, միայն պարզապես յուրականչուրից պետք է անկեղծ հավատք և մոդենալու մեզանից հրաժարվելով, մեր կամքից, մեր մտքից, մեր եսից։ Հիսուսը ասաց, ինձի հավատացողները հավիտենական կյանք ունին, բայց անոնք, որ ինձի չեն հնազանդվի, կյանք պիտի չտեսնեն։ Այսինքն լոգ հավատքը դերևս բոլ բան չի նշանակում։ Հնազանդվել Աստծուն կնշանակի քայլ անել, աբաշխարել, սիրտը փոխել, թողնել մտքերը, թողնել տեսանելիները, թողնել երկրավորը, շնչավորը և դիվականը։ Հովանու 3:36-ում է գրված, սիրելիներ, իմա սիրելի եղբայրներ, քույրեր, քննեցեք ձեր անձերը, թե հավատքի մեջ եք։ Մենք պետք է քննենք այսօրվա թեման, թեպետ բոլոր թեմաները
որ եղբայրները քարոզում են, եւ ես էլ անարժանս, որ Աստծո օկյով ինչպես առաջնորդում է, այն եմ ասում, բոլորն է շատ կարևոր են։ Մենք պետք է քննենք 2 Կորինթացի 13:5, թե արդյոք հավատքի մեջ ենք, չլինի թե խաբված հոգիներ լինենք, որովհետև ժամանակը շատ սուղ է, եկած հասած է, Քրիստոսի կալուսն է, պետք է ավելի զգաստանանք հավատքի մեջ, ավելի ամբրապնդվենք Աստված պաշտության մեջ, Տիրոջ խոսքի վրա մտածելով, եւ մեր անձը անարատ սրբության հասնենք Աստծո հոգուն, որպեսզի Սուրբ Հոգին մեր անձը սրբացնի, տանի, սրբացնել կնշանակի Աստծո խոսքով հանդիմանել եւ դաստիրակել մեզի, որպեսզի մեզի տանի սրբության։ Արագած 20:27 խոսքում ասում է, հոգի տիրոջ լույսն է, հոգին տիրոջ լույսն է, սրդի շտեմարանները կքննե։ Տիրոջ հոգին լույս է, նա անգամ սիրելն է, ճառագայթից առավել է, լազերից առավել է, եւ սրդի բոլոր շտեմարանները կքննե։ Գիտեմ մեր սրդի մեջ ինչ կա, մենք ինչ որ բերանով խոսում ենք, դա սրդից դուրս եկած նույնն է, թե տարբերություն ունեն, այսինքն այդ տարբերությունը, որ չլինի թե բերանի ծերած խոսքը դադարք սրդի միջինը արտահայտվի, ոչ թե փոփոխված սրդով։ Փոփոխված սրդովը դա բնականաբար օգուտ է, որովհետև Աստծո հոգին հետս հետ դաստիրակում է մեզ, մեր ներքնաշխարը հանդիմանում է, որպեսզի մեր ներքնաշխարը փոխվի, եւ արտաքինն է, երբ որ ներքնաշխարը փոխվում է, արտաքինն էլ է փոխվում, եւ այդ ժամանակ արտաքինը երևնում է աստվածապաշտության կերպարանքը։ Հավատքի պտուղները պետք է երևնան մեր կյանքում մարդկանց վկայությունով։ Սիրելիներ, շատ կարևոր է, 3 թակավորած 17-րդ գլուխ 8-24 խոսքերը դուք մանրամասը կարտակ, բայց ես ամպոպ ձևով եմ ուզում ասել։ Երաշտի ժամանակ Աստված Եղիային ասաց. Եղիա, գնա Սարեպտա, եւ այնտեղ մեկ որպե վայրի կա, նա քեզի կերագրի մինչեւ երաշտի վերջը։ Եղիան ելավ, գնաց եւ ասաց. Ինչ ունես ձեռի տակ, խնդրում եմ ինձի ինչ որ բան պատրաստ է ուտելու։ Ասաց, ես ոչ մի բան չունեմ, մի բոր ալու ունեմ, մի քիչ էլ յուղ ունեմ, էդիկ էլ կարգանդակ պետք է սարկենք, ես ու տղաս ուտենք եւ մեռնենք։ Բայց Եղիան պատասխանեց, գնա առաջ ինձի համար սարկե, ետքը ձեզի համար, որովհետև Տերը սավ, այդ այլուրը պիտի չպակասի եւ այդ ամանի միջի ձետն է պիտի չհատնի, մինչեւ երաշտը վերջանա։ Կինը հավատքով նայեց Եղիայի ասածին եւ գնաց շոտ չինեց, այսինքն կարգանդակ, եւ բերավ Եղիային տվեց, եւ նրանք է կերան, եւ Եղիան է, եւ ընտանուր առումով այդ տարիները, որը երաշտ էր, եւ կինը իրեն տղայով կերավ, եւ Եղիան, եւ նրանք էլ ջուր խմեցին եւ այդպես ապրեցան։ Մեկ օր այդ երաշտի ժամանակ այդ կնոջ մեկ որդին մահացավ, երեխա էր, կինը սկսեց լաց լինել, բայց Եղիան ասաց, մի վհատվիր, նա առանձնացավ, աղոտ կերավ,
Ինքան աղոտ կերավ, որ տղայի հոգին վերադարձավ նրան, կենտանացավ այդ տղան։ Եվ դրանից հետո սիրելիներ, կինը ասավ, «Ա, տեսա, որ այս մարդը ճշմարիտ է, տիրոջ խոսքը իրեն ներսը ճշմարիտ է»։ Այսին ինչ որ ասաց, այն է կատարվեց։ Ես հիմա վկայում եմ, որ տիրոջ խոսքը նրա բերանի մեջ ճշմարիտ էր։ Սիրելն է, սա օրինակ է յուրականչուրիս, որ մեր բերանի խոսքը համապատասխան է մեր ներսի կյանքին, թե ներսի կյանքից է բխում բերանի խոսքը, թե մտքի արդահայտությունից, որը դատարկություն է կոչվում։ Եսայի 62-րդ խոսքում այսպես է ասում. «Ազգերը քո արտարությունովդ ու բոլոր թակավորները քո համբավով պետք է իմանան, համբավդ պետք է իմանան, դու նոր անունով պիտի կոչվիս, տիրոջ բերանը պետք է անվանվիս»։ Փառք տիրոջը, սիրելիներ, ուրեմն այստեղ մենք կարտացինք, որ տիրոջ բերանը պիտի անվանվեն կամ անվանվիս։ Մեր բերանից ելած խոսքը զորություն ունի մարդկաց կյանքը փոխելու, հիվանդներին բժշկելու։ Մեր մեջ կա այն շնորհքը, որ փոխանցվի յուրականչուր լսողին, որ լսողները դարձի գան։ Մատթեոս Մարկոս ավետարան 11:22-ում, Մարկոս ավետարան 11:22, Հիսուսը ասաց. «Աստծո վրա հավատք ունեցեք»։ Աստծո վրա հավատք ունեցեք, սա շատ կարևոր է։ Հավատք, որ մարդի ապրած կյանքը համապատասխանում է բերանից դուրս ելած հրամանին, որ մարդիկ լսում են, ընդունում են տիրոջ խոսքը, որ մարդիկ հիվանդ են, բժշկվում են, բժշկություն է կատարում։ Հիշում եք, Քրիստոսն ասաց, «Սուրբ Հոգին ներկա էր հիվանդները բժշկելու»։ Եվ շատերը մկրտված են Սուրբ Հոգիով, բայց ասում են, «Ես Աստծո որդի եմ»։ Բայց անշնոր բաներ են անում, ոչ թե ապրում են Աստծո կամքով, իրենց կամքով են ապրում, ոչ թե Սուրբ Հոգին ուրախանում է, տրտմած են անց ներքնաշխարում, ինչպես Եփեսացի 4:30-ում է գրված։ Սիրելն է, շատ ուշադրություն դարձրեք, մարդ, որ Աստծո համար ապրում է, պիտի համապատասխանի, առաջին, կյանքը փոփոխված կյանքը, խոսքը տիրոջից ստացած, ոչ թե քո մտքից, գործը պտուղը, այսինքն, որ բժշկություն է կատարում կամ մարդիկ ընդունում են, պետք է ցույց տա քո ինչպիսի լինելը, ինչպիսի վիճակը, մարդիկ այդպես պետք է հասկանան։ Դրա համար, սիրելին, նենգության արկայության դեպքում է Աստծո հանդեպ անավատությունը տիրում մարդու ներսը։ Եթե նենգությունը կա, այդ ժամանակ մարդու ներքնաշխարը անավատությունով ծածկված է։ Նենգության մեջ մտնում է քենը, նախանձը և հակառակությունը։ Հովանու ավետարան, առաջի գլուխ, 47-ից մինչև 50 խոսքը։ Սա այն պահն է, դու կկարտակ, ես ուղղակի ամպոպ ձևով նորից ուզում ասել, Հիսուսը նայեց Նատանայելին, որ ծառի տակ էր, ասավ, «Սա իսրայելացի է, որի մեջ նենգություն չկա»։ Եվ Նատանայելը իմանալով մոտեցավ, ասաց, «Տեր, դու ինձ որտեղից ես ճանաչում»։ Ասաց, «Երբ որ դու ծառի տակ նստած էիր»։
Նա ոչ թե Քրիստոսը ոչ թե ճանաչեց, որ ծառի տակ նստած էր, հապա նա սիրտ ու երիկամ էր քննում, գիտեր մարդուն նեսիդին ինչ կա։ Դրա համար սիրելն է, նենգության նախանց է և հակարագությունն է, որ մարդուն անավատ է դարձնում։ Հակոբոս 3:14-17 գրված է համարներ, եթե դառը նախանց կամ հակարագություն ունենաք ձեր սրտերի մեջ, ճշմարտությունը սուդմի անեք, այդ ճշմարտությունը վերեն եկած չէ, իճած չէ, հապա երկրավոր է, շնչավոր է և դիվական է, ուր կռիվ ու նախանց կա, այնտեղ հակարագություն էլ կա։ Սիրելներ, դրա համար երկինք գնալու վիզա ունեցողները այլ ավելի ուշադրություն պետք է դարձնեին լսած բաների վրա, որ չպակասին, նրանք ովքեր երկնային արկայությունը մտնելու հրավեր ունեն։ Սա շատ կարևոր է, որ բոլորս է անհանգստանանք, տվել են, Քրիստոսը խոստացել է մեզի ապահովություն երկինքը մտցնելու, բայց չի նշանակել է, մենք պետք է չպայքարենք կամ ինչ-որ անավադության մեջ կամ հույս ունենալով Քրիստոսի վրա մեր ժամանակները ասնի և մի օր կանգնենք փաստի առաջ, որ Քրիստոս ասի, որ ես ձեզ բնավ չեմ ճանաչում։ Հիսուսը համեմատում է փոփոխությունը, ինչպես մարդը, որովհետև ինքներ էր մարդ, եկավ մարդացավ, նա իրեն է ներկայացնում, եթե արմատը սուրբ է, ուրեմն ճյուղերն էլ սուրբ են։ Հովանու ավետարան 11:16-23 խոսքերը, որովհետև նա ասաց, ես եմ ճշմարիտ որդը, և իմ հայրս մշակն է, ամեն ճյուղ, որ իմ վրաս է ու պտուղ կբերե, ավելի պիտի մաքրի, բայց այն, որ իմ վրաս պատրուսված չէ, պտուղ չի բերե, նա պիտի կդրվի և կրակը պիտի ձգվի։ Սիրելներ, Քրիստոսը խոսում իր Իսրայել ժողովրդի համար, մի պահանջարկենք այդ դրվագի վրա, որ հասկանանք, որ Իսրայել ժողովուրդը իրեն սեփական ժողովուրդն է, նա եկել է հրեաների համար, բայց հետանոսներին է բացվեց փրկություն, որտեղ Հիսուս ասաց, ուրիշ բագից էլ ոշխարներ ունեմ, ուրիշ բագը դա հետանոսանց աշխարն է, որ այդ բագից է բերավ ոշխարները խառնես, փարախի մեջ մեկ եղան։ Եբրայեցի 4:2 գրված է, մենք կալ անոնց պես ավետիս առած էինք, բայց անոնց շամը չրավ այն խոսքը լսելը, որովհետև հավատքով խառնված չէր լսողներին։ Դրա համար սիրելներ, նաև ասաց ավետարանի մեջ, ընդրվածները բոլորը չեկան և ասաց գնացեք դուրսը, ում որ գտնեք կաղ, կույր, անտամալուց բերեք, այսինքն կույր, կաղ, անտամալուցը դա ի նկատի ունի հավատքի մեջ անպիտան, պիղծ, անարժան, որոնք կաղում են, որոնք մեռած են հավատքի մեջ, կանչեք, դա հետանոստանց բագից է, կանչեք, և այդ ծրա լծրեք նրանց, որ մեզի է հասավ փրկությունը, որ մենք ընդունեցինք և ասված նույն խոստումը ունի, ինչպես Իսրայել ժողովրդին, այնպես է մեզ երկինքի արկայությունը մտցնելու փառք Տիրոջը։ Դրա համար սիրելներ, Եբրայեցի 2:3 ասում է, հապա մենք ինչպես պիտի ազատինք, եթե անոքը լանք, այնպիսի մեզ փրկության համար, որ նախ Տիրոջ մեն հրճագվեցավ և լսողների ձեռքով հաստատվեցավ, ինչպես պետք է ազատենք, եթե անպույտ լինենք։
Կորինթացիների մեջ Պողոս Առաքյալը անդրադառնում է առաջի Կորինթացի 10-րդ գլուխ 5-6 խոսքերը, բայց անոնք շատերը չավնեցավ Աստված, այսին Իսրայել ժողովրդին։ Այդուր համար անապատի մեջ փռված ընկան, որ այս բաները օրինակ եղավ մեզի, որպեսզի չար բաների չցանկանք, ինչպես անոնք ցանկացին։ Այսինքն ես կյանքը փոփոխության չենթարկվավ։ Սիրելի քույրեր, եղբայրներ, դաստիարակվենք Աստծո հոգիով, շատ կարևոր է։ Հռոմայեցի 12:16-17 խոսքերը այսպես է ասում, Հռոմայեցի 12-րդ գլուխ 16-17 խոսքերը. Իրարու վրա միևնույն խորհուրդը ունենանք. Անբարիշտություն մի երեք, հապա խոնարհների հետ խոնարհեցեք, ինձին իմաստունի տեղ մի դնեք, չարության փոխային մեկին չարություն մի հատուցեք, բոլոր մարդոնց առջև բարի բաներ անելու հոգ արեք։ Այսինքն սա փոփոխված մարդու վիճակն է, ով է ապրում այս կյանքով։ Սիրելներ, շատ հետաքրքիր դրվագ կա գրված 3-րդ թագավորած 16-րդ գլուխ 5-ից մինչև 15 խոսքերը։ Սեմի անունով մեկը, որը Սավուղի հերու բարեկամներից էր, ազգականներից, դուրս էր եկել ժողովրդի առաջ, որտեղ թագավորն էր շրջում, և նա հանդգնեց Դավիթին անարգել, անարգել խոսքերով, որ նա արյունախում է, դրա համար Աստված նրան չաբանեց և Աբիսողոմին ընտրեց որպես թագավոր, իհարկե դա մարմնավոր էր, որ իրեն հավանողները տարել են նրան օձելու, բայց Աստված նրան չաբանեց, նա փոշի էր ցանում Դավիթի վրա և անարգում էր։ Զորապետը ասաց, Տեր, ես անթլպալտ մարդը ով է, որ կարող է քեզի անարգել, թույլ տուր, նրա վիզը շամպես մեկտի ենեմ։ Բայց Դավիթը նրան պատասխանեց, նրան վնաս մի տա, եթե Աստված նրան թույլ տված չլիներ, նա ինձի չէր անարգի։ Այսօր ով է ապրում այդ կյանքը և կարող է պարծենալ Աստծո վրա և իրեն համար ուրախանա, որ նա հասած է բարվոք լավ վիճակին։ Մենք բոլորս էլ, ես էլ ձեզի են մեկտեղ, պետք է պայքարենք ունենալ այդ կյանքը և հասկանանք, եթե որևից է մեկը եկեղեցու մեջ, քույր լինի, թե եղբայր, թե սպասավոր, թե հովիվ, ով որ լինի, եթե մեկը անարգում է նրան, դա նշանակում է, որ պետք է հասկանա, որ Աստված թույլ է տվե, որ նա լրրությամբ կարողանա իրեն կարծիքը չփոխել այդ տվյալ եղբորից և քրոջից և աղոտ կենել նրա համար սրդանց, ինչպես թշնամին թշնամու համար է աղոտում, որպեսզի Աստված նրան մեղչը սեպի, հապա նրան թողություն տա ազատագրվելու, փառք Տիրոջը սիրելներ։ Ինչ են շայելու այն հոգիները, որ շարունակաբար չարության մտքով տարապում են և կատարում են չարություն, բայց չգիտեն իրենց, որ կորստյան վիճակի մեջ են, չգիտեն, չեն ասկանում, Հիսուսն էլ ասար, հայրների սրանց չգիտեն ինչ են անում։ Սիրելն է, եթե մարդը հասկանա, նա կթողնի բոլոր չարությունը և կկրտնի Աստծոն։ Նման օրինակ կա Թվոց կրկում 16-րդ գլուխ 1-34 խոսքերը, Կոլխի, Դադանի և Աբիրոնի որդիները, նրանք ապստամբություն արեցին, ուրեմն
Մովսեսի եւ Արոնի դեմ նրանց ասելով նրանք ասում են որ միայն ինչ է դուք եք սուրբը որ բոլոր ժողովրդին գուզեք ձեզի հնազանդեցնեք բոլոր ժողովուրդն է սուրբ են Մովսես Աստծուն դիմեց ասաց Տեր ես նրանց ոչ մի ես չեմ առել ոչ մի կաշառ չեմ վերցրել ես չգիտեմ իրենք ինչու են մեզի մեղադրում Աստված ասաց Նրանց բնակարաններից զատվեցեք, որպեսզի նրանք հասկանան իրենց ապստամբության համար իրենց տեղը ուր է։ Եվ գետինը պատրվեց նրանց ողջ ունեցվածքը իրենց բոլոր սերունդով, այդպես է գրված է, ողջ, ողջ դժող կիճան, այսինքն հողի տակ, գերեզմանոց։ Դրամա է սիրելներ։ Եզեկիելի մարգարեության 11:5-ում գրված է Տերը գիտե ձեր մտքից անցածը Ես գիտեմ ձեր մտքից անցածը կրծե Տերը փառավորվի Տիրոջ անունը այն որ մեկի դեմ չարություն է անում բերանով արդահայտվում է սրտի ավելցածից է գալիս բերանի խոսքը ինչ որ սրտի մեջ կա դա աստվածապաշտությունն է քո սրտի մեջ Դու շնորհալի բառեր կարող ես խոսել միայն, եթե քո մեջ անզգամությունը կա, դու բնականաբար վիրավորանք եւ նախանձ եւ հակարակության ձևով ես խոսում։ Սիրելն է դրանով բացահայտվում է մարդու ներքնաշխարհի կառույցը։ Եսայի մարգարեության 43:26-ում գրված է. «Միտքը ցկե, մեկտեղ դադի պիտի կանգնենք»։ Ան միշտ հիշիր որ դադի օր կա ով կարող է աստծո առաջ կանգնել եւ արտարանալ Ռոմայցի 2:17-17 խոսքում գրված է հավիտենական կյանք անոնց որ համբերության փառատեվելով փառք ու պատիվ անմահություն կխնդրեն բայց անոնք որ անհնազանդ են հանդուգն են անհնազանդ աստծո բարի խոսքերին բայց հնազանդ անիրավությանը տարապանք նեղություն անոնց որ չար են աստված այդպես է ասում բայց Հիսուսը բոլորիս է սիրելի եղբայրներ քույրեր թեթևամտորեն մի նայեք Աստված պաշտությանը, քանզի Աստված պատվիրեց Ղուկասու ավետարան 10:27 Հիսուս ասաց. Քո Տեր Աստվածը ծիրես, քո բոլոր անձովդ, այսինքն անմնացորդ նվիրվես Աստծուն, քո բոլոր սրտովդ, անձովդ կներեք Քու պիտույքներից ավելի, ինչ որ քու անձին անդրաժեշտ է, քու բոլոր զորությունովդ, այսինքն ինչ որ քու մտքիդ կա, քու ամբողջ զորությունովդ դերա, մի վադաբանե, վադը մի ասա, մի բամբասի, եւ քու բոլոր մտքովը աստածոն սիրես, եւ Քո անգերը քո անձի պես ինչ է նշանակում քո անգերը քո անձի պես Երիկովի ճանապարհին ընկած անօգտական մարդը որի բարեկամներ բարի սամարացու քանայի դեղ եւտածու բոլորն անտանոտ էին բայց քանի որ օրենքի մեջ ընկած էր Եթե մեկը եզը փոսը ընկած է, հանիր այդ եզին, որ կան մարդը ավելի է եզից։ Եվ ընկած անօգնական էր, ղևտացին անցավ ուշադրություն չդարձրեց, արհամարեց, այսինքն։ Քանան նույնպես։ Եվ անցավ բարի սամարացին, դա խորհրդանիշն է Քրիստոսի, որ հոգ տարավ նրա համար։ Եվ դա կոչվավ նրա ընկերը, ում որ հոգ է ստանում, ոչ թե ում է թարազատ ես, ընկեր ես, ընտանիքով մտերիմ ես, ոչ թե նա, ում որ դու չես ճանաչում, ցանկացած մարդ,
որ ընկած է, վիրավորված է, կամ ինչ-որ բանի կարիք ունի, դու անուշադրության ես մատնում, դու Աստծո օրենքն ես անարգում։ Ղուկասու ավետարանի մեջ 9-րդ գլուխ 23 խոսքում Հիսուս ասաց. «Անձդ ուրանաս, խաչդ վերցնես ամեն օր, բայց քո ընկերիդ անձը չուրանաս»։ Քու անձը ուրանաս, բայց քո ընկերը սիրես քո անձի պես։ Սա շատ կարևոր է։ Աստծո խոսքը շատ սիրելի է իրեն ընդունողներին, անոր մեջ ապրող և կատարող բոլոր հոգիներին։ Եթե դու էլ ապրես այս կյանքով, սիրելիներ, մենք կլինենք Աստծո որդիներ։ Ղուկասու ավետարան 16:8-ում գրված է. «Այս աշխարհին պատկանող որդիներ իրենց ցեղի մեջ ավելի խելացի են, քան լույսով որդիները»։ Որովհետև այս աշխարհի որդիները լիարժեք կրտնած են օտի իշխանին, ընկած հրեշտակներին, ոչ կորժում են սատանա, իրենց հորը, այսինքն սատանան, նրանք պաշտում են, կատարում են լիարժեք նրա կամքը, բայց մեր ստեղծող Աստվածը, որին մենք ճանաչում ենք, չենք պաշտում այնպես, ինչպես այս խավարի որդիներն են պաշտում։ Դրա համար սիրելիներ, անդրաժեշտ է իմանալ, սա շատ կարևոր է, Մատթեոս ավետարան 22:32, «Ես եմ Աբրահամի Աստվածը»։ Ինչու ասաց Աստված «Ես եմ Աբրահամի Աստվածը»? 12-րդ գլուխ ծննդոց, երբ որ Աբրահամին կանչեց, Աբրահամը չասաց, թե ուր ես տանում, ով ես դու։ Նա անծանոթ էր, անգամ ելավ գնաց, բայց չգիտեր ուր էր գնում։ Սիրելիներ, անմնացորդ հավատաց Աստծուն և գնաց, երբ որ որդի ունեցավ, ասաց Աբրահամ, քո որդին տար Մորիայի լեռներու վրա, ինձ համար զոհ էր, մորդ է։ Աբրահամը իրեն կնոջն է չասաց, նա ելավ ծառաների հետ, փայտը դիզեց իշու վրա և գնաց Մորիայի լեռների վրա, մեկի մոտ հասնելով ծառաներին ասաց, հոս մնացեք, մինչև ես գնամ զոհ անեմ։ Իսահակը ասում է, զոհ ուր ա, ասում է, զոհ Աստված կուտա։ Փայտը բարձեց Իսահակի վրա և ելան գագաթը, և այնտեղ սեղան պատրաստեց Աբրահամը, փայտերը շարեց և իր բորտուն անես պարգծրեց, աչքերը փակեց, դանակը մոտեցրեց, որ նրան մորտի, հրեշտակը ասաց Աբրահամ չտաս, որովհետև ես հավատացի, որ դու Աստծո հանդեպ անկեղծ ես, դա մածարների մեջ զոհ պատրաստած է, զոհ էրա, քու որդու փոխարեն, որդուն իջեցրեց և խոյը զոհեց և վերադարձավ, որովհետև նա հավատում էր, որ Աստված կարող է մերելներից է հարություն տա իրեն որդուն։ Շատ ցավալի պատմություն է, սիրելի քույրեր, եղբայրներ, մենք պետք է ունենանք այդ հավատքը, որովհետև մենք մեր հայր Աբրահամի հավատքով պետք է առաջանանք, և հավատքը, ինչպես ես ասացի, հավատքը ուսացած բաների հաստատությունն է, չերևացած բաների ապացույցն է, որ առանց հավատքի անհնար է Աստծուն հաջելի լինել։ Իսահակը, սիրելիներ, այն ժամանակ, որ արդեն իսկ զոհասեղանի վրա պարկած էր, ինքը հասկացավ, որ զոհ ինքն է, և մունչ կեցող գարին նման բերանը չբացավ, դրա համար Աստված կոչեց Իսահակի Աստվածը, Հակոբը, սիրելիներ, պայքարեց անդրանիկության համար, որովհետև անդրանիկը տիրոջ օրհնյալն էր, և հրեշտակի հետ մենամարտեց, որ հրեշտակը տեսավ, որ նրա հավատքը շատ է, նա չէր կարող մենամարտել, ուղղակիորեն նա պայքարեց, մինչև օրհնությունը ստացան, ասաց, չեմ տոնի, մինչև ինձ չօրհնես, և ստացավ այդ օրհնությունը։
Աստված մերենների Աստվածը չէ, հապա կենտանիների Աստվածն է։ Սիրելիներ, եթե մենք այդ հավատքը չունենք, մենք մեռած ենք։ Մեռելները հույս չունեն փրկության համար, բայց քանի որ մենք մեղքի մեջ ենք մեռած, մենք ունենք հնարավորություն նորեն դարձի գալու։ Գերեզմանից հետո խորուրդ չկա, գոր չկա, դա վերջացած է ամեն ինչ։ Կենտանության ժամանակի հավաշխարությունը, սիրելիներ, թող Աստված փառավորվի, զորացնե մեր հավատքը և մեր վստահությունը կենտանի Աստծո վրա, թող Տերը փառավորվի։ Ժողովուրդը այս լսելով կզարմանային անոր վարտաբերության վրա, որովհետև Աստված Քրիստոսը, որ Աստված է կոչվում նաև, նա ասաց, որ Աստված մեռելների Աստվածը չէ, հապա կենտանիների։ Ես ասացի Մատթեոս Ավետարան 22:32 խոսքը և շարունակությունը, սիրելիներ, բոլոր փրկության փապագողներուն այս կարգի փոփոխություն է անդրաժեշտ։ Նրանք, ովքեր փապագում են երկինքը մտնել, պիտի ունենանք մեր ներսը կառույց, երաշխիք փրկության հոգիով երկնային կոչումին Քրիստոսի մասնակից լինելու և մտնելու երկինքի արքայության մեջ, պայքարելու մինչև վերջ երկրի վրա Աստծո որդիներ կոչվելու։ Ամեն։ Փառավորենք Տիրոջ անունը։ Մեզի անդրաժեշտ է յուրականչուրից, ոչ թե սիրելիներ, մատների արանքով նայենք փրկությանը, ավելի մոտենանք Աստծոն, ճշմարիտ սրտով լեցուն հավատքով մեզ տրդի բոլոր չար խշմտակեն մաքրված։ Սիրելիներ, Հռոմայեցի 8:14 գրված է, «Անոնք, որ Աստծո հոգիով կարա շնորհվեն, նրանք են Աստծո որդիները»։ Ինչ որ անում ես, դու Աստծո հոգիով ես անում, թե քո մտքի թելադրանքով ես անում։ Սիրելիներ, Աստծո հոգին կասի ինչ անես, ինչ չանես։ Աստծո որդիներ, սիրելիներ, Աստծո որդիները մեռած են աշխարհի համար, ապրելով կենտանի Քրիստոս կյանքի համար։ Ոչ թե միայն մարմինը կերագրելու կամ ապրելու, ապա Քրիստոս և Աստծո կյանքի համար ապրել։ Նրանք, ովքեր միայն ֆիզիկական մարմնի համար են մտածում և առօրյա կյանքի, դրանք խոչընդոտ են, եթե բացակայում է աստվածապաշտությունը Աստծո և Քրիստոսի համար հասկացողությունը։ Հովանու ավետարանի մեջ, սիրելիներ, 17-րդ գլուխ 14 խոսքից այսպես է ասում. «Ես քո խոսքը անոնց տվեցի, աշխարը նրանց ադեց»։ Այսինքն, երբ որ մարդը փոխված է աշխարհը, հետես սկսում է ադել նրանց, որտեղ աշխարհեն չեն, Քրիստոս ասում է, ինչպես ես աշխարհեն չեմ։ Այսինքն, եթե մարդը աշխարհեն չէ, ուրեմն նման է Քրիստոսին, դու քեզի իննակնություն արա, նման ես Քրիստոսին, քուն ներքնաշխարհի փոփոխությամբ արդյոք նման ես Քրիստոսին։ Նա աղոտում էր, շարունակում էր աղոտել, 17-րդ խոսքում, «Սրբես անոն քո ճշմարտությունով, որովհետև քո խոսքը ճշմարտություն է»։ Ամեն։ Փառավորվի Տիրոջ անունը։ Աստծո խոսքն է սրբողը, մենք չենք կարող սրբանալ, միայն Աստծո խոսքն է մեզի սրբացնողը, Քրիստոսի հոգիով։ Ամեն։ Հովանու ավետարան 18:37. «Ես աշխարհ եկա, որպեսզի ճշմարտության համար վկայեմ»։ Այսինքն, սա նշանակում է, որ երկրի վրա ճշմարտություն գոյություն չունի, անճշտություն է, ապականյան է ամեն ինչ։ Եսայի մարգարության 64:6 ասում է, «Մարդկային բոլոր արտարությունը անմակուր փալասի պես է»։
Ես նույնիսկ եմ կարդում Հովանու 18:37. Ես աշխարհ եկա, որբիսի ճշմարտության համար վկայեմ։ Ամենը, որ ճշմարտություն է, իմ խոսքիս ուշադրություն կդարձնե։ Եթե մենք չենք դարձնում ուշադրություն, այսինքն չենք ապրում խոսքի մեջ, խոսքը մեզ համար առաջնային չէ, փապագելի չէ, մեր ուշադրության կենտրոնում չէ, սիրելիներ, նշանակում է, որ մենք կյանք չունենք։ Ամեն այն, որ ճշմարտություն է, իմ խոսքիս ականջ կդնի։ Փարտիրոջը, ես եմ ճանապարհը ճշմարտությունը տանող։ Ճշմարտության տանող ճանապարհը միայն Քրիստոսն է, Հովանու 14:6։ Սիրելիներ, առանց Քրիստոսի մենք բանը չենք կարողանալ։ Միայն ինելը հասնելը եւ մննելը վայելելը Քրիստոսն է, Սուրբ Հոգին է, որ մեզի պետք է մտցնի։ Պարզապես մենք պետք է հասնենք Աստծոն։ Սիրելի քույրեր, եղբայրներ, փապագեք տիրոջը նրա շնորհած խոսքին եւ նրա ճշմարտությանը, Տեր, որբիս Տերը տվա մեզի, որբիս ճշմարտությունով մնենք երկնքի արքայությունը, ամեն։